Կարենն է, Դրախտիկ գիւղի Երամակ ձիարշաւարանի հիմնադիրը։ Յուրաքանչյուր ձի այստեղ իր պատմությունն ունի։ Երամակի հետ աշխատելիս պէտք է հաշուի առնել յուրաքանչյուրի բնավորությունը, բայց ամենակարեւորը փոխվստահությունն է։ Քուրոն մեր երամակի լիդերն է, մեր առաջի ձին։ Իրա մասին կարելի է մի հատ ամբողջ գիրք գրել։ Ձիարշաւարանի առաջնեկը դարձաւ գաղափարի իրագործման թալիսմանը։ Նախքան մեր երամակ ձիարշավանի ստեղծվելը մեր ձին ա եղել։ Իմ հայրս ֆերմայի անասունները վաճառելուց, ովքեր եկել են գնելու, նվեր ա տվել իրանց։ Հետո մենք ձիարշավանը հիմնադրելու ժամանակ որոշել ենք, որ գտնենք որտեղ ա։ Գտել ենք, երկար բանակցություններից հետո գնել ենք, հետ բերել։ Այսպես 8 տարի առաջ Դրախտիկում սկսվեց Երամակի պատմությունը։ Հիմա 20 ձի կա։ Այստեղ են գալիս տեղացիներ ու զբոսաշրջիկներ համեղ սնվելու, լավ ժամանակ անցկացնելու եւ Արեգունի լեռներով ձիարշավելու համար։ Մարդիկ կային, որ ասում էին, այս գյուղի տեղը չեն իմանում, ով ա գալու եւ այլը, եւ այլը, բայց մենք փորձեցինք հակառակ անել մի բան, որ մենակ մենք կարանք անենք։ Գաղափարը գործ դարձնելու ճանապարհին շատ են եղել դժվարություններն ու փորձությունները, որոնք ավելի ամուր ու հաստատակամ են դարձրել նպատակը։ Մենք որոշեցինք, որ մենք պետք է այս գործին գրագետ մոտենանք ու գնացինք վերապատրաստվեցինք։ Մեր ինստրուկտորը հայտնի ձիարշավանում ա վերապատրաստվել, դասընթացներ անցել։ Ես մասնակցեցի սեմինարների հյուրերի ընդունման հետ կապված։ Ձիարշավները Հայաստանում էկոտուրիզմի զարգացման լավ հնարավորություն են։ Զբոսաշրջիկները Երամակի տարածքում հանգստանում են, օգտվում գյուղական թարմ նախաճաշից, ձիավարում լեռներով եւ բարձրությունից վայելում դրախտային տեսարանը։ Դրախտիկը ճիշտ է, Սևանի ափին գտնվող գյուղ է, բայց անասնապահությամբ են ժողովուրդը զբաղվում։ Մեր ներդրումը գյուղը ճանաչելու դարձնելու համար շատ մեծ է, աշխարհի տարբեր երկրներից են եկել։ Երամակը Ակբա Ֆեդերացիայի եւ ՆԱԲՈՒ Հայաստանի գյուղական տուրիզմի զարգացման ծրագրի շահառուներից է։ Դրամաշնորհի օգնությամբ հյուրատուն գաստրոբակը համալրվել է հացի փուռով։ Մարդիկ եկան, տեղում ծանոթացան, տեսան, որ մեր նպատակները մեծ է, մեր ցանկությունները միայն ցանկություն չի, այլ իրագործվում է փուլ առ փուլ։ Փորձեցին իրանք էլ իրանց ներդրումը մի փոքր ունենալ։ Մեր ռազմավարության մեջ այդ ունեինք, որ պետք է մենք փուռ ունենանք, մեր ավանդական հացը թխենք ու այսօր ունենք ու շատ լավ է ստացվել, լավ հաց ենք թխում, համով հաց ա լինում։ Երամակի զարգացման ռազմավարության հաջորդ քայլն արդեն ձիարշավարանից ռիզորտ դառնալն է։ Արդեն գրեթե պատրաստ է նաև շենքը, որտեղ կարող են ընդունել այլ ձիերի՝ ի պահ խնամեն, վարժեցնեն եւ վերադարձնեն տիրոջը։ Երազանքի գործ է։ Յուրաքանչյուր ոք, որ սրտով նվիրվում է իր երազանքի գործին, չի կարա հաջողությամբ չպսակվի։ Դա գործի համար առաջի գրավականն է։ Ձիերի հետ անցկացվող ժամանակը թերապիա է, ներդաշնակություն ստեղծող փորձառություն, որը Սառան, Քուրոն, Սևուկը, Մադամը պատրաստ են փոխանցել յուրաքանչյուր հյուրի։